պետքեսի իմանա նոր սերունդը սիրելիս, որ ինքն էլ ասմա իրա երեխեքին պատմի, ամեն ինչի ժամանակ ունենք, բայց դրա ժամանակը չունենք, ու գիտես Սատանան ամեն անգամ գալի ասմա լավ վաղը կպատմես, վաղը կխոսաս երեխուդ հետ, վաղը, այսօր օրը, այսօր հենց քո օրն ա սիրելիս, որ գնաս տուն, երեխուդ կանչես ես հլայրը նստի, եթե 18-ն անցա, 18-ից բարձր ա, խորհուրդ կտամ քեզ, ասես արի նստի գոքս, թող նստի ոտքիդ, եթե 3 անգամ չի գերազանցում քաշով քեզ, թող նստի ոտքիդ, մի տարեկան, 2 տարեկանի ժամանակվա պես, երեխու նման, այդ վերապրումը ունեցի, ոնց որ երեխա ժամանակ էր իր հետ, մի ասա մեծ արդեն, դախացել ա, նստացրու ոտիդ ու սկսի պատմել իրան, ասա լսի այ բալա, հավատա ինձ, հիմա սրտացավ ծնողն ա խոսում, չեմ ուզում դժոխ գնաս, ուզում եմ Հիսուսի հետ ելնես, ինչ կլնի, բարիշի Հիսուսի հետ, բարիշի Հիսուսի հետ, Հովանեսը միատ, իր թղթի մեջ միատ կարևոր բան ասում, սա էլ ես կարդամ ու մենք աղոտք ենք անելու, արեք ոտքի կանգնենք, գիտես, երբ որ երեխատ ինսիտուտ ընդունվեց շատ ուրախացար, երբ որ երեխատ ինսիտուտ ընդունվեց, ցնծում էր ուրախությունից, երբ որ երեխատ ամուսնանում ա շատ ես ուրախանում, երբ որ երեխատ ծնվեց, ամբողջ ցեղով ուրա էի գորում, երբ որ երեխատ մի քայլ անում ա, մի լավ բան, ուրախանում ես, առաջի բառն ասում ա ուրախանում ես, սկսում ա քայլել ուրախանում ես, անուն տա տալիս քո նմանը էլ չկա, ուրախանում ես, երբ որ մի բան անում երեխատ, դու ուրախանում ես, Հովանես Առաքյալը գիտեք ինչ ասում, 3 Հովանես առաջինի 4-ը, սրանից ավելի մեծ ուրախություն չունեմ, որ լսում եմ, թե իմ որդիները ճշմարտության մեջ են գնում, չկա ասում ավելի մեծ ուրախություն, ամեն ինչի համար կարամ ուրախանամ, իմ կյանքում ասում ամեն ինչ կարամ ուրախանամ, այնքան ուրախանալու առիթ ունեմ, բայց սրանից ավելի մեծ ուրախություն չունեմ, չկա ավելի մեծ ուրախություն, քան թե որի երեխեքը ճշմարտության մեջ են գնում, սրանից ավելի մեծ ուրախություն չկա պրոստը, ուղղակի չկա, որ դու գիտակցում ես, որ քո երեխեն քո հետ երկինք ա գալիս, ոչ թե քո հետ ամառը արձակուրդներին Դուբայ ա գնում, այդ լավ ա որ գնա, եթե Հիսուսին տարես ես երեխուդ, հետը ինչ ուզում ես, ուզում ես լավ մեքենա տուր, լավ տուն տուր, 7 հատ տուն տուր, բայց սկզբից Հիսուսին տուր, եթե ինքը քո հետ երկինք ա գալիս, այդ ամենակարևորն ա, դրա հետ ուզում ա թող ամեն ամիս Դուբայ հետ գա, Ֆրանսիա գա, Պուերտո Ռիկո գնա, ուր ուզում ա թող գա հետը, բայց ամենակարևորը, որ քո հետ երկինք գա սիրելիս, ասում ա սրանից ավելի մեծ ուրախություն չունեմ, որ իմ երեխաները ճշմարտության մեջ են գնում, ուրեմն ճիշտ են գնում,